massive network. How much? Շրջանակում այս անգամ ամփոփելու ենք քաղաքական վերջին մի քանի ամիսները, նաև արտակուրթային դրամատրություններով պայմանավորված կհանդիպենք հաջորդիվ օգոստոսի վերջին։ Այս պահին զրուցում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմկուսակցյան նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, թերևս ամենավերջից սկսենք իրադարձություններին։ Ռուս սահմանապահները զվարթնոց օդանավակայանից հեռացան պատվով, պարքով ու ստեղության, այլևս օթային սահմանը պաշտպանելու են միայն հայկական ուժերը։ Ինչ կասեք այս մասին, նաև հաշվի առնելով, որ արդյոք կարողանանք միայն հայկական ուժերով պաշտպանել անցակետը։ Բարև ձեզ, Հրեան, բարև ձեզ, հարգելի դիտողներ։ Նախ եւ առաջ պետք է ճշգրտում մտցնեմ, որ ոչ թե օթային սահմանն են պաշտպանելու, այլ պաշտպանելու են օթային դարպասը։ Օթային սահմանը բոլոր դեպքերում պաշտպանում են հայ-ռուսական համատեղ հակաօթային պաշտպանության ուժերը։ Այսինքն դեռևս Հայաստանի սահմանը, օթային սահմանը պաշտպանում են նաև ռուսական ուժերը եւ փառքաստծո։ Ինչ վերաբերում է օթային դարպասին, սահմանային անցակետին, ապա վերջի շրջանում, արդեն երբ որ հայտարարվեց, որ այդտեղից ռուսական կողմը պետք է դուրս գա, այդտեղ մի խայտարակ վիճակ էր տիրում, այն պահին, երբ որ մի քանի օթանավեր վայրեջք կատարում, անցակետը դառնում էր մի մարդկանց կույտ, ավելին մի խայտարակ բան էր տեղի ունենում, մարդկանց առաջարկում էին 9000 դրամ վճարել, որպեսզի հերթը շրջանցեն եւ առանց հերթ ուրեմն անցնեն, հակառակ դեպքում ստիպված էին մարդիկ ժամերով այդտեղ կանգնել։ Ավելի շուտ հասնում էին Հայաստան Երևանի օդանավակայան, քան թե Երևանի օդանավակայանից կարողանում էին դուրս գալ, այդքան անկազմակերպ, այդքան ուրեմն տխուր վիճակ էր տիրում։ Հաշվի առնելով, որ կադրային հարցը չի լուծված, այսինքն սահմանապահների այն որակում ունեցող անձնավորություններ, որոնք պետք է կարողանան անցկաս այդ անվտանգությունը ապահովել, սահմանային անվտանգությունը, պետական անվտանգությունը, հաշվի առնելով, որ չկան այդ մարդիկ եւ նորից փնտրտուկների մեջ են, ինչ որ հրավիրում են աշխատանքի եւ այլն, նշանակում է մեր այդ դարպասը լինելու է ցակ, որովհետև մի օրում, այսպես ասած, եթե նոր են հայտարարում, որ փնտրում են կադրեր, հրավիրում են աշխատանքի, մի օրում այդպիսի կարևոր գործառույթ կազմակերպելը շատ բարդ է։ Գիտեք ինչ, հարցը հետևյալը չէ, որ կան ռուսական սահմանապահաներ օդանավակայում, չկան եւ պարզ է, որ երբ որ նրանք կային, մենք ունենք ավելի բարձր մակարդակի ծառայություն, որովհետև փաստ է, որ որտեղ կան ռուսական մասնագետներ, այդտեղ ավելի որակյալ գործընթաց է գնում, օրինակ ատոմակայանը, օրինակ երկաթգիծը, եւ այլն եւ այլն։ Որտեղ որ չկան ռուսական մասնագետները, ցավոք սրտի փաստ է նաեւ, որ մենք մեր տեղական ուժերով շատ անգամ ոչ մի բան չենք կարողանում անել։ Մետրոն ինչ սովետի ժամանակ կառուցվեց, պրակտիկապես դրանից հետո որևէ նոր էական փոփոխություն այդտեղ չկա։ Եվ ինչ սովետի ժամանակ վերվեցին այդ վագոնները, մինչև այդ այսօր էլ կարելի ասել այդ նույն վագոններն են, այդ նույն կայարաններն են, կամած-կամած գալիս են, ուրեմն մաշվածություն եւ այլ եւ այլ։ Վերցրեք օպերայի շենքը, հա, կառուցվել է սովետական ժամանակ դեռևս ուրեմն
մեր անվանի ճարտարապետ Թամանյանի գծագրով, քանի սովետեր ամեն ինչ լավ էր, հենց ուրեմն հիմա պարզվում է, որ այդ կտուրը ծակ է, ջուրը լցվում է մեջը, այսինքն մենք նույնիսկ շատ անգամ ինքներս պահպանել չենք կարող այն, ինչ որ կառուցել են մեր նախնիները սովետական միության ժամանակ, սովետական Հայաստանի օրոք։ Վերցրեք այն ուրեմն Գյումրի այդ տխրահարճակ պատմությունը, որ այդ պատշգամբը, որը որ Գյումրի դիտարժան վայրերից մեկն էր և տուրիստների ներգրավման մեծ աշխատանք էր տանում, փլուզվեց, մի պատշգամբ փաստորեն չկարողացանք մենք պահպանել։ Դա ինչի մասին է խոսում։ Խոսում է այն մասին, որ այն ինչ որ մենք այսօր անում ենք ինքնուրույն ուժերով, շատ անգամ տխուր արդյունքներ ենք ստանում։ Ինքնուրույն ուժերով մենք կազմակերպեցինք Նիկոլի գալը Հայաստան, որպես ուրեմն Հայաստանի վարչապետ, այդ ինքնուրույն ուժերով մենք դա արեցինք, թեև մեզ այդտեղ շատ մեծ օգնություն տվեց ցուցաբերեցին ամերիկացիները, անգլիացիները, որոնք ուրեմն ուղղորդեցին մեր ինքնուրույն անկախ կարծիքը, որը ձևավորվեց մեր հասարակության մեջ։ Հիմա տեսեք, ամբողջ խնդիրը այն է, որ նաև մասնագետները դուրս են մղվում, իսկ ռուսական անվտանգության ծառայությունը աշխարհի ամենահզոր ծառայություններից մեկն է, իսկ սահմանապահները ենթարկվում են ռուսական, ուրեմն, ֆեդերալ անվտանգության ծառայության։ Սա մեկ։ Երկրորդը, ընդհանրապես Ռուսաստանն է դուրս մղվում Հայաստանից, և դա է Նիկոլի խնդիրը, Նիկոլի կարգադրիչների խնդիրը, Ռուսաստանը դուրս մղել Հայաստանից և ուրեմն ամեն կերպ, ամեն գնով նվազեցնել ռուսների ներկայությունը Հայաստանում։ Արևմտամետներն արդեն իսկ պահանջում են, որ հաջորդիվ պետք է Մեղրից, Սյունիքից դուրս գան նաև ռուս սահմանապահները։ Այս ընթացքը կավարտվի Զվարթնոցով հնավականով, թե տեսնելու ենք նաև դա։ Քանի սրանք են, Նիկոլն են, նիկոլականներն են, նրանց նմաններն են, իհարկե չի ավարտվի, այսինքն մեզ պետք է սրանց վռնդել, որպեսզի գա նորմալ իշխանություն, հայամետ իշխանություն, ոչ թե արևմտամետ, այլ հայամետ իշխանություն, և այդ հայամետ իշխանությունը մտահոգվելով երկրի անվտանգության խնդիրներով, խնդրի, որպեսզի ռուսական սահմանապահները մնան իրենց տեղերում։ Տեսեք ինչ ասում Էրդողանը, նախ Էրդողան ասեց, որ նա է գրավել Արցախը, հա, նա վերջ օրերս հայտարարեց, որ հենց Թուրքիան է գրավել Արցախը, և դա ճշմարտություն է, որովհետև առաջին իսկապես թուրքական հատուկ ջոկատայինները, ինստրուկտորները, գեներալները կազմակերպում էին օպերացիան, թե 44 օրյա պատերազմում, թե դրանից հետո։ Եվ երկրորդ, Ադրբեջանը հանդիսանում է Թուրքիայի հետ միութենական պետության մի մաս, նրանք միութենական պետության մեջ են, ինչպես Ռուսաստանը Բելարուսի հետ, այդպես էլ Ադրբեջանը Թուրքիայի հետ։ Եվ այստեղ ուրեմն Էրդողան ինչ ասեց, ասեց, որ ինչպես մենք արեցինք դա, այդպես էլ մենք, ինչպես մենք Լիբիայում մտանք, նա կարող էր ասել, ինչպես մենք ժամանակին Կիպրոս մտանք, կարող էր ասել, ինչպես մենք ժամանակին Սիրիա մտանք, հա, այնուհետև կերպ էլ ինքը հիմա ասում է, մենք կմտնենք Իսրայել, Իսրայել կարող է չմտնի, որովհետև Իսրայելը բավականին ուժեղ պետություն է, բայց Հայաստան, որը որպես պետություն զրոյական մակարդակի վրա, Հայաստան մտնելը Թուրքիայի համար խաղուպար է, հասկանում եք, Հայաստան մտնելը Թուրքիայի համար երկու ժամվա պատմություն է, այսինքն մտնել և ամբողջը վերցնել, երկու ժամվա պատմություն է Թուրքիայի համար, այսինքն այն մարդիկ, ովքեր ասում են, թե ռուս սահմանապահները դուրս գան, այդ մարդիկ հրավիրում են այստեղ Թուրքիային, այդ մարդիկ Թուրքիայի գործակալներ են, նրանք պահանջում են, ուզում են, երազում են, որպեսզի իրենց տերերը, թուրքերը գան Հայաստանը տիրեն։ Պարոն Աբուխանյան, Մարգարայի անցակետը վերանորոգված, պատրաստ է, ըստ էության մենք այսպես ասած հյուրընկալ դռները արդեն կարծես թե բացել ենք թուրքերի առաջ, և բանագնացները, հա, Քլչի և Ռուբինյանի հետ հերթական հանդիպումը տեղի ունեցավ, ինչ կարելի է սպասել այս հարաբերություններից և
հատկապես որ ԱՄՆ պետք քարտուղարի խոսնակն էլ ասել է, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները իրենք պետք է լուծեն։ Փաստորեն մեզ մղեցին այս հարթակ, հիմա ձեռքերները լվանում են։ Ինչ եւ սպասվում էր, այսինքն միշտ էլ արևմուտքը լուծում է իր խնդիրները, դրդում է հիմար իշխանություններին, ծախված իշխանություններին, գուցե ավելի քան երասկոտ իշխանություններին դեպի ինչ-որ մի ուղություն, երբ որ այդ ուղությունը արդեն, այսպես ասած, այդ իշխանությունը ընկնում են այդ ակոսի մեջ, որ ձեռները լվում են, որովհետև համարում են հարցը լուծված։ Այսինքն այս մի հիմար պետությանը նույնպես կարողացանք գցել մեր ակոսի մեջ։ Հիմա նույնը կատարվում է Հայաստանի պարագայում, նրանք կարելի է ասել, մեզ կտրեցին հապկից, կարելի է ասել, մեզ համարյա կտրեցին Ռուսաստանից, մեր ստրատեգիական դաշնակցից, որը որ մեզ պաշտպանել է, պաշտպանում է եւ պետք է որ պաշտպանի ապագայում, որտեղ ուրիշ պաշտպանող չունենք, հետո էլ ձեռքերը լվանում են։ Ձեռքերը լվանում են։ Սա է ամբողջ պատմությունը։ Իսկ նորից եմ ասում, Էրդողանը պարզ ասեց, ով է գրավել Արցախը։ Էրդողանը պարզ ասեց, որ նա կարող է մտնել ցանկացած պետություն, ցանկացած տեղ, որտեղ նա տեսնում է իր երկրի, Թուրքիայի շահերը։ Հայաստանում իր շահերը ակնհայտ են։ Հայաստանում Հայաստան չի կարող լինել, ասենք, հավասար Թուրքիայի հետ։ Չի կարող, որտեղ ո՞նց կարող է 2 միլիոն նանոց փոքրիկ, անկազմակերպ, թույլ, ուրեմն քայքայված երկիր եւ ուրեմն մոտ 100 միլիոն նանոց Թուրքիա, հա։ Չի կարող այդպիսի բան լինել։ Դրա համար եմ ասում, այն մարդիկ, ովքեր ասում են, ինչու Թուրքիան մինչև հիմա չի մտել, որտեղ կան ռուսական սահմանապահներ։ Եթե ռուսական սահմանապահները, ռուսական դրոշը հայ-թուրքական սահմանին բարձրացած չլիներ, Թուրքիան 20 անգամ արդեն մտել էր Հայաստան, եւ Երևանը վաղուց արդեն դարել էր Երևան, եւ այստեղ վաղուց կվերականգնեին իրենց խանին ադրբեջանական, որը կար մինչև ռուսների գալը։ Մինչև ռուսների գալը այստեղ նստած էր ադրբեջանական խան։ Եվ բնակչության մեծ մասը, այո, թուրքալեզու բնակչություններ, մուհամեդական բնակչություններ, քրդեր, ադրբեջանցիներ, թուրքեր, չգիտեմ։ Հիմա այլ ցուցակագրված պատրաստում են դատարներ։ Հա, հիմա էլեմ ասում, այն մարդիկ, ովքեր այսօր հրավիրում են թուրքերին, այսինքն դուրս են մղում ռուսներին, նրանք հրավիրում են թուրքերին։ Ֆրանսիացիները թքած ունեն այս տարածքի վրա, ֆրանսիացիները իրենց հարցով չեն կարող զբաղվել, հələ թող մի հատ իրենց օլիմպիադային նայեն, իրենց երկրին նայեն, իրենց երկիրն է ձեռից գնում, հա, այդ բաները։ Ֆրանսիան ժամանակին ամբողջ Ֆրանսիան Գերմանիային դիմադրեց 3 շաբաթ։ Հա։ Դուք հիմա Ֆրանսիայի մասին որ ասում եք, Ֆրանսիան կյանքում աստեղ զորք բերել։ Հա։ Կամ որ բերել է, ինչ արա, այստեղ չի բերել, Կիլիկիա բերել։ Հա, ոնց բերել է, հետո մի անգամից Թուրքիայի հետ բարիշել են, սկսել են թուրքական զորքին ֆինանսավորել եւ զինել, որպեսզի թուրքերը ջարդեն հույներին։ Պարոն Ողխան, դուք կանտրադարձակ Փարիզում դեռևս ընթացող օլիմպիական խաղերին բացման արարողությանը մենք տեսանք քրիստոնեական հանդեպ ծաղր, ընդև իդեպ հենց իրենք են հավաստել, որ խորթավոր ընթրիքն էին իրենք բեմադրել։ Բացի այդ այլասերության ակնհայտ քարոզ, դրան թվում էր, որ առաջին քրիստոնյա երկիրը պետք է ամենակոշտը, ամենաառաջին արձագանքեր, բայց մի տեսակ տարօրինակ լռություն է քաղաքական ուժերից, թերևս դուք էիք, որ շատ կոշտ գնահատական հնչեցրեցիք, նաև կոչ արեցիք, որ մեր մարզիկները ուղակի թողնեն եւ վերադառնան։ Ինչ կասեք այս մասին եւ ինչ պիտի աներ առաջին քրիստոնյա երկիրը այս ամենի հետ կապված։ Ну, կրկնեմ, իմ կարծիքը հետեւյալն է, երբ որ մեր դրոշը անցկացրեցին այդ բղծված դաշտով, հրապարակով, բղծեցին նաև մեր դրոշը, որովհետև ну, չի կարելի, ասենք, դրոշը անցկացնել մի տեղով, որտեղ բղծում են քո կրոնը, բղծում են քո արժեքային համակարգը։ Չի կարելի թույլ տալ, որպեսզի քո դրոշը այդտեղով անցնի։ Դրա համար ես կոչ արեցի, որ
փակման առողջությանը Հայաստանի պատվիրակությունը եւ Հայաստանի դրոշը չմասնակցեն։ Հիմա էլ եմ կոչանում մեր դրոշը մի տարեք այդ պիղծ կենթանիների ուրեմն միջով մի անցկացրեք։ Հա, մի անցկացրեք, որտեւ դա պղծում է մեր դրոշը, մեր կրոնը, մեր ինքնությունը եւ այլ եւ այլ։ Տեսեք, շատ մարդիկ, շատ երկրներ, շատ կազմակերպություններ իրենց ձայնը բարձրացրեցին, այդտեղ Ֆրանսիայի եվրոպացիներն էին ցնցված։ Այնտեղ ֆրանսիացիները, Ֆրանսիայում այսօր թափ է հավաքում ազգային ազատագրական շարժում։ Գլոբալիստներից, ԼԳԲՏ-ներից ազգային ազատագրական շարժում է այդտեղ ծնվում։ Միգրանտներից, որոնք լցվել են այնքան, որ արդեն ֆրանսիացիները կամաց-կամաց շուտով կդառնան ազգային փոքրամասնություն, հա։ Դա ամեն ինչը գլոբալիստների ծրագրավորված քաղաքականությունն է, ԼԳԲՏ-ով, միգրանտներով, տնտեսության քայքայումով եւ այլ եւ այլն, քրիստոնեության ոչնչացնելով եւ այլ, որպեսզի Ֆրանսիան մնա անունը Ֆրանսիա։ Կարող է մնա Ֆրանսիա անունը, կարող է մնալ նույնիսկ ֆրանսերեն լեզուն, բայց դա կլինի մի անհասկանալի մի անկապ մարդկանց հավաք։ Դա ֆրանսիացիներ չեն լինելու այն առումով, ոնց որ մենք դա հասկանում ենք, օրինակ 1960 թվականի օրինակ ֆրանսիացիները։ Դա լրիվ այլ մի կույտ է լինելու մարդկային, նույնիսկ մարդ շատ շատերին նույնիսկ մարդ չես կարող անվանել այդ դեպքում, դառնալու է մի հատ այսպիսի մի ահավոր մի բան։ Նույնը անում են Գերմանիայի հանդեպ, նույնը անում են ուրեմն միջազգային երկրների հանդեպ, որոնք հանդիսանում են եվրոպական քաղաքակրթության, հին քաղաքակրթության, ոչ թե հիմիկվա զիբիլի, այլ հին քաղաքակրթության, եվրոպայի դասական քաղաքակրթության հիմքը, առանցքը, Ֆրանսիան, Գերմանիան, Իսպանիան։ Մի ֆրանսիացի լրագրող պատմման առողջությունից հետո քաղաքական ամբաստան էր խնդրել Ռուսաստանից, ասելով, որ ես չեմ ուզում այս սարժեքներով ապրել։ Հետևաբար մեզ ուր են տանում, մցնեն, երբ որ եվրոպացիներն են փախնում Եվրամիությունից, արևմուտքից։ Շատ-շատերը, այո, շատ-շատ ավանդական մտածող մարդիկ այսօր աշխարհում, Եվրոպայում, Ամերիկայում ասում են, մենք չենք ուզում ապրել այս Սոդոմ Հոմորի մեջ։ Չենք ուզում ապրել։ Մենք չենք ուզում մեր երեխաները այստեղ մեծանան։ Մենք չենք ուզում։ Դու ինչքան էլ լինես ավանդապա, ինչքան լինես քեզ, չգիտեմ, հայ ազգային գործիչ քեզ պատկերացնես, ինչքան լինես այս առավոտները երգես Հայաստանի հիմնը, չգիտեմ, ցերեկը բան երգես Զորավար Անդրանիկ, բան Անդրանիկ Փաշարի բրկի, միևնույնն է, քո երեխաները գնում են իրեն մյուս երեխաների հետ դպրոց, սովորում են այդ երկրի օրենքներով, սովորում են այդ երկրի բարոյականություն, քո թորները եւ այլ եւ այլ։ Ինչ էլ ուզում ես արա, այդ երկրում դու արդեն պետք է դիմադրես, չդիմադրես, մի քիչ ուշ, մի քիչ շուտ, բայց քո երեխաները դառնալու են այդ դրանց նման։ Հա, մեր երկիրը ոչինչ չարեց, տարօրինակ է, չէ՞։ Առաջի քրիստոնեական երկիր ոչ ձայն հանեց, ոչ ասեց մենք օրինակ դեմ ենք դրան։ Զարմանալի է, որ հայ առաքելական եկեղեցին է լռել։ Զարմանալի է, որ հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներն են լռել։ Զարմանալի է, որ այն քաղաքական ուժերը, որոնք պետք է որ շատ ուրեմն ակտիվ պայքարեին պահպանողականության համար, լռած, լռում են, լռում են։ Գիտեք ինչ, դե բոլոր դեպքերում Ֆրանսիան գնալ Փարիզ ֆրֆռալ եւ այլ եւ այլ, մեկ էլ տեսար վիզա փակվեց, մեկ էլ տեսար եւ այլն, հարմարողականությունը մեր ներկայիս հասարակության ամենա ցայտուն կերպարն է։ Այսինքն, եթե մենք ուզենանք բնութագրել մեր հասարակությունը, ապա առաջի կետում հարմարողականությունն է, երկրորդ կետում գուցե անտարբերությունն է, երրորդ, չգիտեմ, եւ այլն։ Այո, ասել ճշմարտությունը բարձրաձայնել, դա վտանգավոր է, իհարկե վտանգավոր է, բայց չասել ավելի վտանգավոր է, որովհետեւ այդ դեպքում դու էլ ինչ քաղաքական գործիչ, կամ էլ ինչ կուսակցություն, կամ էլ ինչ բան։ Եվ ի վերջո դա բերեմ է երկրի քայքայմանը, որը մենք տեսնում ենք ամեն օր։ Եվ ոչ թե մենք դա ասում ենք, չգիտեմ, վերացական, այլ դա
չափում այդ քայքայումը, մենք կարող ենք չափել քառակուսի կիլոմետրերով, որը մենք կորցնում ենք։ Այդ քայքայումը մենք կարող ենք չափել մարդկային կյանքերով, որոնք մենք կորցնում ենք։ Եվ այլ եւ այլ այն հարստություններով, որոնք մենք կորցնում ենք։ Դրա համար զարմանալի է, որ այսպես ասած այն արձագանքը, որը պետք է լիներ մեր երկրում, այո, որպես քրիստոնեություն առաջին ընդունած երկիր, այդ արձագանքը մենք չենք տեսնում ոչ մի այն ինստիտուտից, որը որ մենք կսպասենք։ Հիմա բոլոր այն մարդկանց, ովքեր ասում են, դե գերեք, բերեք գնանք Եվրամիություն, բան եւ այլն, այդ գործիչներին պետք է կանգնացնել եւ հարցնել. Հիմա դու ուզում ես, որ քո երեխան, քո թոռը լինեն այնպիսի, ինչպիսին այսօր այդ Օլիմպիադայի ոգին է։ Օլիմպիադայի ոգին դա ԼԳԲՏ-ի ոգին է, դա միասեռամոլության ոգին է, դա հակաքրիստոնեության ոգին է, սատանիզմի ոգին է։ Օլիմպիադան սպորտ չի արդեն։ Չի կարող սպորտ լինել, այնտեղ տղամարդը Եվրատեսիլի տվեց անցավ իրականում։ Եվրատեսիլին դա նույն մշակույթն է, հասկանում եք, դա Եվրատեսիլ, Օլիմպիադա, իրենց արևմտյան այդ ուրեմն հակա մշակույթն է, հակա քրիստոնեական մշակույթն է, որը որ ամենտեղ ինքը դուրս է գալիս, դուրս է բարձնում, եւ հիմա պետք է հարցնենք, դուք ուզում եք այդ ուղերձը, որը այդ Օլիմպիադան կամ նույն Եվրատեսիլը, որը տալիս է, որ մենք գնում ենք դեպի սա։ Դուք ուզում եք ձեր երեխաները այդպեսին լինեն, ձեր թոռները այդպեսին լինեն։ Եթե ուզում եք, կանգնեք, ասեք, այո, ես ուզում եմ, օրինակ, Խզմալյանը, ну, չգիտեմ, հայա, հայ չի, դա էական չի։ Նա ասել է, ես ոչ ոք բան չեմ տեսնում։ Հիմա գիտեք, ընդհանրապես, տեսեք, եթե ցանկացած հասարակության մեջ, ցանկացած հասարակության, այդ թվում Հայաստանի Հանրապետության հասարակության մեջ կան տարբեր շերտեր։ Կա, ասենք, չգիտեմ, 5% աղանդավոր կամ 3% ԼԳԲՏ, հա, չգիտեմ, քանի տոկոս նարկոման, հա, նա բանի, թմրադեղերի, թմրամոլության ազատականացումը նույնպես Եվրոպայի դա տրենդն է, հա, եւ երբ որ Ալեն Սիմոնյանը ասում է, որ մենք պետք է ազատականացնենք թմրամոլության որոշ տեսակներ, դա ընդդեղից է գալիս, չէ՞, որտեղ դա մենակ ինքը չի ասում։ Դա բոլոր այն երկրները, ովքեր չեստ են տալիս, այսպես ասած, Եվրոպային, այդ բոլոր երկրներում այդ տրենդն է, այսպես ասած, մենք պետք է համարել անմար կրակը այդ ջահը, այսպես ասած, օլիմպիական Snoop Dogg-ն էր տանում, հայտնի թմրամոլ։ Թմրամոլ, մեկը թմրամոլ էր, մեկը տրանսվեստիտ էր, մեկը եւ այլ, այսինքն իրանք ասում են, մենք տանում ենք այս բոլոր մարդկանց դեպի թմրամոլություն զանգվածային, դեպի արբամոլություն, դեպի ուրեմն հակաքրիստոնեություն, սատանիզմ եւ այլն։ Մենք այդտեղ ենք տանում այս հասարակությունը։ Հիմա այս ով որ այնտեղ ասում է, որ այսօր մարդիկ կան ասում են, մենք կողմ ենք, չէ՞, Նիկոլից սկսած, Նիկոլով, Ալենով, այն ինչեր են, ոբշեմ, այդ բաներով Արարատը, Արարատը վերջը, դրանցով բոլորը, նրանք ասում են, մենք տանում ենք ձեզ այդտեղ, մեր տեղ այդտեղ է։ Հիմա մենք պետք է հասկանանք, նրանք թող կանգնեն, ասեն, ես ուզում եմ, որ իմ երեխան ապրի թմրամոլության ազատության մեջ, միասեռականության խրախճանքի մեջ, ես ուզում եմ երեխան այդտեղ ապրի, այդպիսի մի մտնոլորտում ապրի, թող նրանք ասեն դա, թող նրանք, մեկը խոստովանեց այդ Խզմալյանը, հիմա թող մնացածը խոստովանեն, խոստովանեք, թե դուք ինչ եք ուզում։ Եթե դες թվում է, որ դուք ձեր երեխաներին կարող եք փրկել այդ ամենից, չգիտեմ, ուրիշների երեխաներին փուրը տալ, ինչա ձեր վճարեն դրա համար եվրոներով, ապա խիստ սխալվում եք։ Եթե դուք համարում եք, որ դա լավ է, հնարավոր է, չէ՞, օրինակ, եթե նայեք, եթե թմրամոլին ասես, ուզում ես թմրամոլությունը լինի ազատ, ամենտեղ գնաս, թմրադեղ վերցնես, անվճար կես բաժանել թմրադեղը, կասի, իհարկե ուզում եմ։ Եթե հարցնեք աղանդավորին, կուզես, որ ընդհանրապես հայրաքելական եկեղեցի չլինի, մենակ քո աղանդը լինի, կասի, իհարկե ուզում եմ։ Եթե հարցնես սատանիստին, կուզես, որպեսզի հակաքրիստոնեական բոլոր բաները ծաղկեն, սատանիստները լինեն ամենտեղ, ամենտեղ սատանայի պաշտամունք լինի, կասի, իհարկե ուզում եմ։ Եթե
միասեռականին հարցնես կուզես, որ միասեռականները բոլոր տեղերը լինեն կառավարիչներ, ասի իհարկե ուզում եմ։ Այսինքն այդ մարդիկ իհարկե ուզում են ինքն, բայց դա մեր ժողովրդի բոլոր այսպես իրար հետ սատանիստներ, ԼԳԲՏ-ներ, աղանդավորներ, չգիտեմ ինչեր եւ այլն, դրանք մեր ժողովրդի, ասենք, չգիտեմ, 5%-ն է, թող 10%-ը լինի, բայց 90%-ը մենք չենք ուզում, չէ՞։ Պարոն Բաբախյան, իրենք իրենց որտեղած արժեքների մեջ էլ կարծես թե անկեղծ չեն։ Մի կողմից Ստամբուլյան կոնվենցիա եւ այլն բռնությունների դեմ էին պայքարում, հիմա ռինգում կնոջը ծեծի է ենթարկում տրանսգենդեր տղամարդը, սա է գենդերային հավասարությունը։ Դե այն որ իրանք փակուղի են մտել, իրենք էլ արդեն չգիտեն ինչ են ուզում, որովհետեւ դա իհարկե աննորմալ է, չէ՞, որ մեկը ասում է ես ինձ կին եմ համարում, մտնում է ռինգ, կին է ծեծում։ Այսինքն այս կանանց մասնակցությունը օլիմպիադան ինչի իմաստ ունի։ Ոնց կարող կինը դիմադրի տղամարդուն, այդ անկախ նրանից այդ տղամարդը իրան ինչ է համարում։ Հիմա ամբողջ իրանց այդ հակամշակույթը նույնպես մտել է փակուղի։ Մի կողմից նրանք ասում են պետք է տրանսգենդեր, մանսգենդեր, այդ գոմիկ, մոմիկ դրանք լինեն, ինչ ուզենան անեն, մյուս կողմից ասում են բականանց իրավունքները, հա, արդեն հակասության մեջ են, իրանք արդեն չգիտեն որն է ճիշտ, որն է սխալ, այնքան են խրվել է տիղմի մեջ։ Ինչ եմ ես ասում, որ ես նախորդ անգամ էլ ասացի, որ Եվրամիությունը շուտով քայքայվելու է, որովհետև մի շարք երկրներ, օրինակ Հունգարիան, չի ուզում գնալ այդ ճանապարհով, Սլովակիան չի ուզում գնալ այդ ճանապարհով, Ֆրանսիայում ձևավորվում է դիմադրության շարժում, մի շարք այլ երկրներում կամաց-կամաց դիմադրության շարժում է ձևավորվում։ Այսինքն դա այն պարկեշտ եվրոպացիներն են, ովքեր չեն ուզում, որ իրենց երկիրը վերածվի մի անհասկանալի, ուրեմն մարդակույտի, անհասկանալի մարդկանցով, անհասկանալի օրինտացիայով, անհասկանալի ուրեմն չափանիշներով եւ այլն։ Նրանք պայքարում են իրենց երկրի համար եւ այդ պայքարը նոր չի։ Ես ժամանակին եղել եմ Լինդոն Լարուշ, կար այդպիսի մեծ քաղաքական գործիչ ամերիկյան, որը նաև իր տեխնացիոնն էր առաջադրել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ընտրություններին, եւ ես եղել եմ իր վստահված անձը Միացյալ Նահանգներում, ի դեպ։ Նա այն ժամանակ էր արդեն ասում, որ պետք է ազգային ազատագրական պայքար լինի այդ խորքային պետության դեմ։ Խորքային պետությունը դա օլիգարխներն են, դա մագնատներն են, դա մեծ փողերն են, ովքեր պետությունը մարդկանց, ազգերը, երկրները նրանք ավելի ստորացնում են, քան թե իրենց ֆինանսական օգուտը։ Հա, այսինքն կարող են պատերազմներ սարքել, որպեսզի այդ իրենց ֆինանսական օգուտը պահեն, կարող են 100,000-ներով մարդիկ կոտորել, որպեսզի իրենց ֆինանսական օգուտը պահպանեն եւ այլ եւ այլ։ Այդ Լինդոն Լարուշը ցավոք սրտին ամացել է արդեն, բայց նա այն ժամանակ ստեղծեց շարժում Եվրոպայում, Գերմանիայում կոչվում էր Սոլիդարիտետ, այսինքն Ռուսաստանում Սոլիդարնոստ, մի շարք երկրներում, մի խոսքով համախմբում, հա, հայերեն։ Այդ շարժումը ուրեմն հենց դա էր, այսինքն մարդիկ ուզում էին վերադառնալ իրենց արմատներին, գերմանացիները լինեն գերմանացի, ֆրանսիացիները լինեն ֆրանսիացի, չգիտեմ, նիդերլանդցիները լինեն նիդերլանդցի, եւ ոչ թե ուրեմն ինչ որ մի խառնամբող։ Եվ այդ պատճառով կարող եմ ասել, որ տեսեք ինչ է ասում Հունգարիան այսօր, Հունգարիայի նախագահը, առաջնորդը, ինչ են ասում մի շարք լուրջ քաղաքական գործիչներ արևմուտքում, նրանք դեմ են այս հակաքրիստոնեական խրախճանքին, հակամարդկային խրախճանքին, եւ իհարկե կփոխվի իրավիճակը։ Իդեպ Եվրամիության, այսպես ասած, ֆինանսական, հա, աջակցությունն էլ կարծես թե ոչ միանշանակ, եւ ցույց տալիս Վրաստանի օրինակը,
Վերջերս ԱՄՆ պետքարտուղար Բլինքենն ասել, որ այլևս չի ստանա Հայաստանի կառավարությունը ֆինանսական աջակցություն, հաշվի առնելով, որ նրանք շեղվել են իրենց ուղուց։ Փաստորեն սկզբից լավ խոսքերով փաղակշեցին, տարան դեպի իրենց, հետո էլ թողեցին առանց գումար։ Դեք ոնց է, նախ ասեմ, այդ մեծ գումար չի։ Այդ որ ասում են առանց գումար թողեցին, դա եթե չեմ սխալվում 80 միլիոն դոլարի մասին է խոսքը, հա, պետության համար 80 միլիոն դոլար է, մի մեծ բան չի։ Այլ բան է, որ շատ երկրներում այդ օգնությունը բաշխվում է կառավարող էլիտայի մեջ, այսինքն 80 միլիոն եթե բաշխես ամբողջ երկրում, դա մեծ փող չի։ Բայց եթե 80 միլիոնը բաշխես 8 հոգու մեջ, 8 հոգու մեջ կամ 80 հոգու մեջ, հա, դա սարսափելի մեծ փող է, սարսափելի մեծ փող, հա։ Այն երկրները, որտեղ ազգային էլիտան, ազգային քաղաքական վերնախավը ծառայում է իր երկրին, նրանք թքած ունեն, ասում դե 80 միլիոն ավել, 80 միլիոն պակաս, որ միևնույն է, նրանց չէր գալու էր երկրին այն էլ վնաս տալու համար, որովհետև հիմնականում տալիս են եւ սկսում են ուղղորդել, այ սա պետք է անես, սա պետք է անես, սա պետք է անես, եւ դու 80 միլիոն ստանում ես, 800 միլիոն կորցնում ես։ Դրա համար Վրաստանը թքած ունի, մի հատ 80 միլիոն չեն տալու, դա հերնել անցած, մենք մեր երկիրն ենք կառուցում, հա, մենք բյուջե ենք կառուցում, մենք Հայաստանի նման երկրում, որտեղ այդ 80 միլիոնը գալիս եւ բաշխում է էլիտայի մեջ, կառավարող դասի մեջ, իհարկե դա տրագեդիա կլինի, էլի ոնց թե, վայ, բա մեր 80 միլիոնը, բա մեր փողը, բա մեր վաղը ինչ ենք ուտելու, բա մենք ուր ենք գնալու հանգստանալու, բա, ասում եմ, դա այլ մտածելակերպ է։ Վրաստանը ցույց է տալիս, որ նա պետություն է, ի տարբերություն Հայաստանի։ Վրաստանը պետություն է, Ադրբեջանը պետություն է, Հայաստանը պետություն չի։ Դրա համար, քանի կան սրանք, ուրեմն Հայաստանը չի կարող լինել պետություն, բայց էլ եմ ասում, ես նախորդ անգամ էլ ասեցի, Նիկոլին քննադատելը ամենահեշտ գործն է այսօր։ Բացարձակ անկարող դավաճան եւ ուրեմն սահմանադրախախտ երևույթ։ Ամենադժվարը ասել, թե ինչ պետք է անել։ Այդ մեկը էլի Հայաստանը ոչ մեկ չի ասում։ Տպավորությունը այնպես է, որ այնպեսին է, որ բոլորի ուղեղները, այսպես ասած, հանգստանում են, հա։ Այն դեպքում, երբ որ շատ հնարավոր է սեպտեմբերին մենք ունենանք նախապատերազմի անվիճակ, իսկ գուցե եւ պատերազմ։ Արդեն իսկ ակնհայտ է, հա, մեր շուրջ լարվածությունը, Թուրքիա, Իսրայել, Իսրայել, Իրան, ինչ սпасել պարոն Բաբուխանյան եւ արդյոք բանը կհասնի աշնանը, թե այնուհանդերձ չենք կարողանալու խաղաղ այս ընթացքը անցնել։ Խաղաղ ընթացքը կարող ես անցնել, եթե ունես անվտանգության համակարգ։ Մենք մեր անվտանգության համակարգը, որը մենք կառուցում ենք 200 տարի, քանդեց Նիկոլը, եւ բոլորը շատ հանգիստ նայում են դրա վրա։ Նիկոլը քանդեց մի անվտանգության համակարգ, որի մեջ հայ ժողովուրդը 200 տարի ապրում էր։ Դա Ռուսաստանի հետ համատեղ, Ռուսաստանի առաջնորդությամբ անվտանգության համակարգն էր։ Իսկ հիմա մենք չունենք անվտանգության համակարգ, այսինքն ով ուզի, երբ որ իրեն պետք լինի եւ երբ որ իրավիճակը աշխարհում դրան նպաստի, կարող է մտնել։ Հիմա որ մենք ասում ենք, օրինակ, տեսեք, Իրանը ոմանք ասում են, բա Իրանը բան թույլ չի տա եւ այլն։ Նախ Իրանը զբաղված է Իսրայելով։ Այդտեղ շատ լուրջ իրավիճակ է ձևավորվել, նախապատերազմյան իրավիճակ։ Երկրորդը, գիտեք ինչ, իմ ամբողջ հարգանքով Իրանի հանդեպ պետք է փաստել, որ Իսրայելը կարողանում է 10-0 առաջին խաղը տանել։ Այսինքն Իսրայելը ոչնչացնում է Թեհրանի հենց մեջ մարդկանց, Իրանի մեջ մարդկանց, այլ ֆիզիկոսներ, այլ քաղաքական գործիչներ, այլ ռազմական գործիչներ, այլ գեներալներ, այլ եւ այլ եւ այլ։ Դուք լսել եք, որ Իրանը մի հատ գոնե հրեա գեներալ օրինակ ոչնչացնի։ Չկա դեպս։ Այսինքն այսօր Իրանը կարող է հոխորտում է, որ ես թույլ չեմ տա Զանգեզուրի միջանցքը, չգիտեմ եւ այլն։ Այո, առաջնորդը Վելստին շեշտեց, հա, ասում է, հա, ամենադեպս ավելի հայամետ դիրքերից էր հանդես գալիս, քան Հայաստանի իշխանությունը։ Նու, գիտեք ինչ, այսօր իմ կարծիքով աշխարհում բոլորը ավելի հայամետ են, քան ստե Հայաստանի իշխանությունները։ Հայաստանի իշխանությունը դավաճան են, ինչի մասին է խոսքը,
Սամանդրությունը խախտել են երկրի մաս հանդիսացող տարածքը, Արցախի մարզը հանձնել են թուրքերին, հայտարարել են, դա կամովին հանձնում են, այնտեղ ինչի մասն է խոսքը, այսինքն տարածքները գյուղերի հետ վերջի դեպքերը, ով է լինի այսօր ավելի հայամետ է, քան թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները, դա թողենք մի կողմ, ես ասում եմ, որ մեր մարդիկ կան, որ հույս են դնում Իրանի վրա, այդ որ իրենք այդ հայտարարում են եւ այլն, այդ որ հայտարարում են, լավ է, ուրախ ենք, որ հայտարարում են, բայց կանեն, եթե անող էին, այդ դեպքում ի՞նչն է պատճառը, որ չեն կարողանում անգամ ուրեմն իրենց տարածքում ապահովել իրենց իսկ ամենամոտ բարեկամների կամ իրենց իսկ գեներալների, առաջնորդների, դուք տեսաք որ Իրանի նախագահ ինչ տարօրինակ ձևով զոհվեց, շատ տարօրինակ ձևով զոհվեց, հա, մի ուղղաթիռով գնաց Ադրբեջան, Ադրբեջանից հետ գալու զոհվեց, ուզում անց հետո էլի սպասում էր որ ինչ որ զարգացումներ կլինեն, չեղավ, այսինքն այսօր ցավոք սրտի, ես ասում եմ ցավոք սրտի, որտեղ շատ հավանում եմ Իրանի ընդհանուր աշխարհայացքային, այսպես ասած, դիրքորոշումը, այն իրենց գեոքաղաքական ուղղվածություն եւ այլ, ցավոք սրտի իրենք իրենց նախագահին չկարողացան պահել, պահպանել, հա, այն ոնց պատահեց, որ այդ երեք ուղղաթիռներից հենց նախագահի ուղղաթիռը կործանվեց, ինչու հենց գնաց Ադրբեջան, Ադրբեջանից հետ գալուց կործանվեց եւ այլը, իմ կարծիքով Իրանի հետ հույսեր կապելը, միայն Իրանի հետ, ուրեմն չափազանցված է, այլ բան է, եթե մենք ասում ենք, այ կա հայ-ռուսական համատեղ ազգային անվտանգության եւ պաշտպանության համակարգ, եւ մենք այդտեղ նաեւ տեսնում ենք Իրանի մասնակցությունը, որը որ միայն դրական է, դա այլ բան է, բայց դնել ամբողջ հույսը նրա վրա, որ Իրանը քեզ կպաշտպանի, երբ որ դու ոչ մի պայմանագիր չունես դրա վերաբերյալ, ոչ մի ստորագրած թուղթ չունես, ոչ մի պատմական օրինակ չունես դրա վերաբերյալ, ոչ մի անգամ համատեղ զորավարժություններ չես անցկացրել, դու ո՞նց ես ասում, կգա ինձ պաշտպան, բա որ չեկա, իսկ ինչի պիտի գա, ո՞ր պայմանագրի հիման վրա, ո՞նց կարող է Իրանը, օրինակ, ինչ որ պայմանագրի հիման վրա, դե թող Արցախ մտնեին, բա ինչի չմտան Արցախ, օրինակ, ինչի չմտան, ասում էին, այն ժամանակ զորքել էին բերել, շարել սահմանով մեկ, իրենց բացարձակը վնասակար էր, որ այդ տարածքը անցավ Ադրբեջանի վերահսկողության տակ, որտեղ այդտեղ դրվեցին իսրայելական դիտակետեր, բայց ինչի՞ չմտավ Արցախ, ասում էին, հեսա կմտնի Արցախ, դրա համար ուղիղով է պետք մտածել եւ պետք է մի քիչ գրագիտություն ունենալ, հա, դնել հույսը Իրանի վրա հիմա կարծում եմ լրիվ միամտություն է, դուք անդրադարձակ Զանգեզուրյան միջանցքին սրա վերաբերյալ փակագծեր է բացել ԱՄՆ պետքարտուղարության Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայնը, նա սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ուղղակի բաց տեքստով ասել է, որ իրենց համար սա ցամաքային ճանապարհ է, շրջանցելով Ռուսաստանին եւ Չինաստանին, ինչ կասեք այս մասին, նստեյության այլևս ոչ մի բան չեն թաքցնում, բոլորը բաց այդ ամեն ինչ ասում են, լսեք, ամբողջ խնդիրը հետևելն է, այդ ճանապարհը հանձնել Թուրքիայի վերահսկողության, Ամերիկայի եւ Եվրոպայի նպատակը ո՞րն է, այդ ճանապարհը հանձնել Թուրքիայի վերահսկողության տակ, դրանով տանել ուրեմն բեռներ, զորքեր, զենք դեպի Միջին Ասիա, պայթեցնել Միջին Ասիան ընդդեմ Ռուսաստանի, եւ այնուհետեւ Միջին Ասիայից անցնել դեպի Չինաստանի արևմուտ, որտեղ ույղուրներն են, այսինքն թուրքական ցեղերը, որոնք խիստ ընդդիմադիր են Չինաստանի կենտրոնական իշխանություններին, սեպարատիզմ կա այդտեղ եւ այլ եւ այլն, եւ հետո պայթեցնել Չինաստանը, այսինքն երբ որ 44 օրյա պատերազմից հետո ստորագրեց Նիկոլը իր այսպես ասած ջարդած ձեռքով, որ այդ ճանապարհը, որը Զանգեզուրի միջանցք բառը այնտեղ չի օգտագործված, բայց գրված է, դրա մասին է խոսքը, մի խոսքով, այդ ճանապարհը անցնում է ռուսների վերահսկողության տակ, եւ հետո Նիկոլը էլի խափեց ռուսներին,
խափեց նաև գցեց Ադրբեջանին, որտեղ Ադրբեջանը բացում էր Լաչինի միջանցքը ռուսների վերահսկողության տակ։ Հայաստանը բացում էր այդ ճանապարհը, էլի ռուսների վերահսկողության տակ։ Սա է գրված 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարագրում։ Հայերը ասելով, Նիկոլը, Նիկոլին հայերը ասել է երևի մի քիչ շատ կլինի, բայց մի խոսքով Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչապետ գցեց և ռուսների և ադրբեջանցիների, որի արդյունքում մենք կորցրեցինք Արցախը։ Ինչու գցեց, որովհետև մի վեցը, այսինքն անգլիական հետախուզության ղեկավարը, մի վեցը, նրան արգելեց դա անել, արգելեց։ Հիմա հարցը հետևյալն է, Թուրքիան, Ամերիկան, Միացյալ Նահանգները, Եվրոպան ուզում են, որպեսզի այդ ճանապարհը, որ դա այդ տրոյանական ձիու ճանապարհն է, այսինքն մտնել Ռուսաստանի հարավ և մտնել Չինաստանի արևմուտք։ Հայաստանը այստեղ մանրադրամ է ընդամենը, մանրադրամ, որը պետք է կուլ գնա աշխարհի այդ մասի ցանկություններին։ Բնականաբար Իրանը, Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը, նրանք չեն ուզում, որպեսզի այդ ամենը տեղի ունենա։ Եվ այսօր Հայաստանը, երբ որ գնում է այսպես ասած խաղաղության այս ճանապարհով, իբր թե խաղաղության, որի արդյունքում կտա թուրքերի վերահսկողության տակ Զանգեզուրի միջանցքը, իսկ ամեն ինչը գնում է այդտեղ, այդ ճանապարհով է գնում Հայաստանը։ Հայաստանը ոչ միայն Ռուսաստանն է թշնամանում, Իրանի հետ է թշնամանում, Չինաստանի, Հնդկաստանի և այլն։ Եվ իհարկե կորցնում է և ինքնիշխանությունը, և անկախությունը, որը արդեն վաղուց կորցրել է։ Պարոն Բաբուխյան, այս իրադարձությունների ֆոնին, հա, մի կողմից պատերազմի վտանգ, մյուս կողմից խաղաղության պայմանագիրը արդեն էլ ձգելու տեղ չկա, կամ այս կողմ, կամ այն կողմ պիտի լինի, մյուս կողմից այս միջանցքի խնդիրը, այս ամբողջ փաթեթի ֆոնին քաղաքական դաշտի այս արցակուրթային տրամադրությունները ճոխություն չէ ձեր գնահատմամբ, և ինչ ակնկալել ի վերջո աշնանը, ինչ քայլեր պետք է անել, որ այս անգամ գոնը չսխալվել, որովհետև կարծես թե այլևս ճակատագրական է լինելու։ Իհարկե մի քիչ տարօրինակ է, բոլոր դեպքերում, երբ որ մենք անում ենք հուլիսի 20-ին մեր մեծ կոնֆերանսը, ընդդեմ Եվրոպական միության մեջ անդամագրվելու այդ ցնորաբանությանը, մեզ ասում են հուլիսի 20-ին բոլոր արձակուրդ են։ Պարզվեց, որ ոչ, բոլոր արձակուրդ չեն, և հայ ժողովրդի այն սթափ մտածող, ցավացող, իր երկրի համար մտածող ներկայացուցիչները հավաքվեցին և մեծ կոնֆերանս արեցինք, որին մասնակցում էր համարյա 200 հոգի մարդը։ Իրականում, տեսեք, իրականում ինչ է պետք անել, պետք է Նիկոլին հեռացնել, պետք է իշխանությունը փոխանցել հայ-ռուսական բարեկամությունը գնահատող և կառուցող ուժերի, վերադառնալ այն ակունքներին, որից մենք և դուրս ենք եկել, հայ-ռուսական բարեկամություն, որի վրա հիմնված կլինի և անկախությունը, և ինքնիշխանությունը, և անվտանգությունը, և տնտեսությունը, և այլ, և այլ։ Դա է պետք անել։ Հիմա եթե մենք ինչպես անել, հետևյալը, մեր շարժումը կա, մեր շարժումը այս ծրագիրը առաջարկել է, վերջին անգամ նորից հուլիսի 20-ին մեր կոնֆերանսին մենք նորից ենք այդ ծրագիրը բարձրաձայնել և մանրամասնել և շատ մանրամասն զեկույցներով այն ներկայացրել, պարզապես պետք է, որ մարդիկ հավաքվեն մեր շարժման շուրջը, մեր շարժման ասելը ոչ թե անձերի, այլ գաղափարի շուրջը, և այդ դեպքում ուրեմն կարող ենք ունենալ առաջընթաց։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, շնորհակալություն նաև մեր հետևողներին, մաղթում ենք մեր դիտորդներին հանգիստ, համբերություն, մենք կհանդիպենք արդեն օգոստոսի վերջին։